Regular borusun etmiştir kalanı. Ya oyunda yeterli bir borusun kalanı. Yez yeterli varsan yer bekçen fazla sanım, fazla beş asın bir arka kovurtana da yeva dimali düşen getirdi. Kastem olur Hayastan'ın işhanısını artan zevabı koyuyor. Nur işhanısını çiğ zevabı koyuyor. Hayastan'ın zevabı böyle işhanısını parlamentakan etkisindir yarısın kum. Yer nur ödülsün kendine. Ankara Fenerif 18 Tıvartan'ın hiçbisi kabinet kumundan karar var olsan. Քաղաքական մեծամասնությունը եւ քաղաքական պատասխանատուն լինելու է Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը, ինչու եմ ասում Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը առաջնակետ, որտեղ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը ունի բավարար քանակությամբ մանդատներ ազգային ժողովում, որպեսզի ցանկացած պահի ունենա եւ ծրագրի կառավարություն, եւ ստացնի պատասխանատվություն, եւ բոլորին եւս մեկ անգամ տեղեկացնում։ Անկախ 18 թվականի 18 թվականի կառավարության զեղորման հարցը այս պահին մեր ուղղակարգային հարցերում չկա, հետևաբար այն հարցերը, որոնք որ մեր ուղղակարգում չկան, ես դրանց չեմ պատասխանում։ Ինձ շատ ուրախ ասել Մարդու հարցերի պաշտպանի օմբուդսմենի հարցի քննարկումը, նույն տարբեր հարցեր Սևանի հարցի շուրջ, կառավարության ծրագիրը, ճիշտ է, ոչ միշտ այն, որը ինքնուսնա խոսում է բովանդակության, բայց ինքնուսնան հարցը քննարկումն է, պետք է քննարկել։ Ուրեմն, ես կառավարության ծրագիր, որը հիմնված է նախագահի մայիսի 18-ի ելույթի, քաղաքական կոալիցիայի հանրապետական երկաշնակության ծրագրի հիման վրա, որտեղ արդեն ասել ենք ինքնուրույն տեսական աճ, անկախանալ ծավալների աճ, պահպանության նվազում, նվազագույն աշխատավարձի բարձրացում 25%-ով գրանցումը ասել ենք, բյուջեի կատարողականն ընդունվել, մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի այն ցուցանիշները, որոնք որ դրված են, թե կառավարության ծրագրում և թե առհասարակ նախընտրական ծրագրում և նախագահի ուղեկցում այս 18-ի իրականացնենք։ Սա է մեր խնդիրը, ընդհանրապես գնահատում եմ նաև դրական հեկերեք ամբողջությամբ ձևավորեցինք թե պատվիրակությունները, թե բարեկամության խնդիրը ազգային ժողովում, և սեպտեմբերից արդեն կարող ենք ամբողջությամբ և ամբողջ ծավալով աշխատել, որովհետև շատ անալիզներ կան, մինչև ամանոր, իսկ ամանորից հետո մի շարունակի մի աշխատանք։